Criminal Hayastan-ը գնում է ընտրությունների։ Երեք հանցագործներով էր լեցում այսօր մարդասպանություն Գյումրիում։ Գոնե Հայազգային կոնգրեսի ջահելների քարոզի ժամանակ 4 անգամ խանգարել են մեր քարոզարշավը։ Իշխանությունը թաղված է կրիմինալի մեջ։ Իշխանությունը այլ կերպ չի կարող պայել իշխանությունը։ Եվ իշխանությունը շատ լավ գիտի, ինչ վիճակում է ինքը, ինչ ձայներ ունի, ինչպես է ժողովրդի աջակցություն իշխանությանը Սերժ Սարգսյանին, պատգամավորներին, նախարարներին, բոլորը գիտեն, շատ լավ գիտեն, որ այս ժողովրդը ուզում է ազատվել սրանցից, ուզում են վերջնականապես մաքրել Հայաստանը, որովհետև Հայաստանը այս իշխանության օրոք միայն ու միայն դեպի վայր է իջնում, սպառվում է, դատարկվում է, թուլանում է, իմունիտետ է կորցնում, արձագաղթում է։ Եվ իշխանությունը սա շատ լավ գիտի։ Իշխանությունը գործի է գցել իր կեղծիքի, պահեստը, անձնագրեր են բերում, մարդկանց են վախացնում, հանրապետության բոլոր քաղաքապետարաններում ստիպում են մարդկանց գալ կամ գրանցվել Երևանում կամ իրենց բարեկամներին համոզել, որ կան քվյարկեն հանրապետականին, եթե ոչ սպառնում են տարբեր սպառնալիքներով։ Միայն մի քիչ ասեմ, պրեզիդենտական ընտրություններից հետո 18,000 մարդ հայտնվել է Երևանի ընտրական ցուցակներում, 18,000 մարդ, որոնց մեջ չեն մտնում 18 տարին լրացածները, այսինքն բնականորեն 17-ը, երբ որ դառնում է 18 տարեկան, ընտրական իրավունք է ձեռբերում, ընտրելու իրավունք և մտնում է ցուցակներ։ Բացի այդ, այս 3 ամսվա ընթացքում օդից կամ չգիտեմ որտեղից, այդ դեռ կեշտելու կարիք կա, 18,000 մարդ ավելացել են ցուցակներում, այդպես 18,000, այս պայն դեռ չեմ ուզում ասեմ կեղծիկ, բայց վստահ եմ կեղծիկ, որովհետև այդ մարդիկ մինչև հիմա չգիտես որտեղ են եղել։ Ուրեմն կեղծիկների այն հին մեթոդները, ինչպես միշտ, կիրառվում են։ Կիրառվում է նաև ըստ իրենց արդյունավետ բռնության մեթոդը։ 3 հանրապետականի ոհմակները հարձակվել են մեր երեխեքի վրա։ 20-30 հայ տղամարդ կոչված, ձեր մտքով ինչ անցավ ասեք։ 70-ներ հարձակվել են ժողովուրդ ջահել զույգի վրա։ Կինը, պատկերացնում եք, 25 ամյա աղջնակը փորձել է 30 վայրենիներից, շակալներից պաշտպանել իր ամուսնուն, եւ ինչի համար, որ օրենքով նախատեսված ձևով այդ մարդիկ բուկլետ են բաժանում, քարոզում են այն կուսակցությունը, այն թիմը, որի մասնակիցն են, եւ լկտիության չափը սրանց, իրենք բաց այդ ասում են, որ իրենք հանրապետականից են, իրենք հանրապետականի շտաբի տղերքն են, դա իրենց սեփականությունն է, դա իրենց գեղն է, դա իրենց թաղն է, դա իրենց շենքն է։ Պատկերացնու եք, եվ սա պաշտպանվում է իշխանության կողմից, սա հովանավորվում է, աջակցվում է, ոգևորվում է իշխանության կողմից, որովհետև իրանք էլ գիտեն, ախր գիտեն, որ եթե դու հանգիստ զրուցես մարդու հետ, այդ մարդը բնականաբար մինչև էլ չի հավանում, բայց քեզ փորձում են մեկուսացնել այդ մարդկանցից, որ դու ընտրության չգնաս, որ դու վախենաս, որ քեզ տարբեր ձևերով ահաբեկեն։ Ես իմ անունից եմ ասում, հանրապետականի տղերք, խելքներ, գլուխները թավաքեք, ձեր այդ վայրենի, գրեհի, կոպիտ մեթոդները ձեզ պահեք, մեզնից դուխով չեք կարա լինել, մեզնից ուժեղ չեք կարող լինել, մեզնից ավելի ես երկրի տերը չեք, մենք ենք ես երկրի տերը, հանցագործը չի կարող ես երկրի տեր լինել։ Եվ մենք ընդհանրապես ձեզ ասում ենք, եկեք արդար մրցեք, ով ասում, որ դուք կուսակցություն չեք, չեք մրցելու, ձեր ասելիքը չունեք, ասեք, ինչ ա եղել, ասեք, գովերք եք, ձեր սուրհին գովերք եք, թող ժողովրդը քվյարկի, ձեր տարոնին գովերք եք, իրա բազմա միլիոնանոց ունեցվածքը գովերքեք, ցուցադրեք իրա ունեցվածքները, հարստությունները, թե ոնց այդ 3 տարվա մեջ այդ հրաշք, այդ սիրուն, ջահել տղեն միլիարդների տիրացավ։
այգիներ տասնյակ հեկտարներով, գարաժներ, սեփականություններ, չգիտեմ, գործարաններ, սերվիս ծառայություններ, տաքսիներ, այս ի՞նչ բարձր Հայաստանի աշխատավարձը, որ աշխատավարձով մարդը 4-5 տարվա ընթացքում կարող է մի քանի միլիոն կուտակել, եւ այդքան սեփականություն, պատկերացնեք ինչ հզոր երկիր ենք, բայց այդ բարձր աշխատավարձը, չակերտով աշխատավարձը, մի խմբինն է, մի խմբին է, որ ինչքան վերև, այնքան լապը շատ, ուտելիքը շատ, ինչքան ներքև է, իջնում է այդ ուտելիքի մասը, կրփելու մասը, եւ ամենավերջի մասը 10,000 գրամները, այդ ներքևի արդեն բորենիները կերել են, շակալները կերել են, ագրավները կերել են, որդերին են հասցնում, այդ որդերը ձեր են քաղաքացուն ասել, ես քեզ գողացածից 10,000 գրամ տալիս եմ քեզ, արի տարոնին քվյարկի, ծաղրուցանակ հայի նկատմամբ, ծաղրուցանակ քաղաքացու նկատմամբ, ծաղրուցանակ երևանցու յուրաքանչյուրիս նկատմամբ, ժողովուրդ, կամ մենք ներելու ենք ես, կամ բիզնես ծռելու ենք, շարունակեն իրանք ես, ես այլանդակությունը, բարերը հասկանում եք, չի հերիքում, ես չեմ ուզում կոպիտ բարեր օգտագործել, բայց փափուկ բարերով այդ պատկերը չի տեղավորվում, թե ինչ է կատարվում Հայաստանում, եւ ես խնդիրը ասեմ, սա շարունակվելու այնքան, ինչքան մենք հանդուրժենք, որ այն շարունակվի, այս 5,000-ն էլ չեն տալու, հետո 1,000 դիչա, հետո կարող կան ասեն դու 5,000 պիտ տաս, որ ես քեզ տանեմ, դու քվյարկես տարոնի, եթե մենք հանդուրժենք սա, իրենք ավելին են անելու, իրենք այնքան են անելու, որ Հայաստանում մարդ չմնա, որ քվյարկող չմնա, որ մեկ ձայնով տարոնն ու սերժը ընտրվեն, ժողովուրդ ջան, ամեն անգամ ասում ենք, ամեն անգամ շարունակվում է, ամեն անգամ էլի խնդիր չենք ասնում, արտագաղթում ենք, թուլանում ենք, իրենք էլ վայրենությունը շարունակում են, մի օր պետք է կանգնես մի բանը քեզ, Երևանում դրա հնարավորությունը շատ է, հավատացեք ինձ, Երևանում կեղծի կանելը շատ դժվար է, երևանցի քվյարկել ես վերջին ընտրություններին նամուսով, շատ լավ, Ռաֆին ռեալ հաղթել է Երևանում, ռեալ ձայներով հաղթել են դիմությունը, եւ իսկապես երևանցին եկել քվյարկել է, անկախ իրան ճնշել են, վախեցրել են, փող են տվել, ժեկի պետն ա եկել, ոստիկանն ա եկել, դատախազն ա եկել, կապ չունի, քվյարկել են, եւ այս անգամ իսկապես հրաշալի շանս կա, հրաշալի շանս կա, մի քվյաթերթիկով ժողովուրդ, մի քվյաթերթիկով գալ ու սերժի քթի խփել, ուղղակի ամեն մեկը դե ձեր քվյաթերթիկով կարա դե մաս պատկիացի, իա քթի խփում ես, ասում ես դու կաշառակեր ես, դու մարդասպան ես, դու մարդկանց բանտերում ես պահել, դու Հայաստանը դատարկող մարդն ես, քեզ չի կարելի կողմ քվյարկել, քեզ հարկավոր է ընդամենը մերժել, մերժել, որ Հայաստանը մաքրվի ու Հայաստանը շունչ քաշի, թե չէ Հայաստանը սպառվելու է, բարի երեկո ձեզ, բարի երեկո, ինձ համար մեծ պատիվ է հանդես գալ Արաբկիրցիների առջև, խոսքս ուղղել, պատմել մեր պատկերացումների մասին առաջիկա ընտրությունների վերաբերյալ, նախև առաջ ես ուզում էի միանալ այն խոսքերին, որ ասրեց ինձանից առաջ, եւ դատապարտեի երեկվա կստմնելի արարքը, որ արվեց մեր երիտասարդների նկատմամբ, ես կարծում եմ, որ իշխանությունները զգալով իրենց թուլությունը, զգալով, որ ամեն ինչ գնում է իրենց պարտությանը, գնում է նման ճղճիմ քայլերի, առանց իշխանության հրահանգի, առանց իշխանության իմացության նման բան չէր կարող տեղի ունենալ, եվ այն, որ ոստիկանությունը անմիջապես չի ձերբակալել եւ չեն պատժվել հանցագործները, ցույց է տալիս, որ կարծես թե նրանք պաշտպանվում են իշխանության ամենաբարձր ատյաններում։ Երկու հարցի վերաբերյալ է ուզում խոսել, առաջինը, երևի գիտեք, որ հանրապետական տարբեր ղեկավարներ մեկը մեկի հետևից մշտապես խոսում են այս ընտրությունների վերաբերյալ, նշելով կենցաղային բնույթը, նշելով, որ սա քաղաքական ընտրություններ չի, այսինքն միտումնավոր իջեցնում են այս ընտրությունների մակարդակը, բոլորս գիտենք ինչի համար է դա արվում, բայց պետք է նշել, որ դա ասելով նրանք հակասում են իրենք իրենց, նախ եւ առաջ օրենք են թվել Երևանի մասին, որտեղ
սիրը սպիտակի վրա գրված է, որ մասնակցում են միայն քաղաքական ուժերը։ Հետևաբար սա միայն քաղաքական պայքար է և քաղաքական ընտրություն է։ Բացի այդ, երեք գիտեք, որ հանրապետականի նախընտրական շտաբը գլխավորում է ազգային ժողովի նախագահի տեղակալը։ Երեք գիտեք, որ ավելի շատ շտաբեր են բացվել հանրապետական, կան եղել են նախագահական ընտրությունների ժամանակ։ Ավելի շատ ռեսուրսներ են ծախսում հանրապետականները, կան ծախսել են նախագահականի ժամանակ։ Մի բան էլ կա, նախագահական ընտրությունների ժամանակ իշխանությունները չէին և հանրապետականները չէին կազմակերպել հանրահավաք։ Այս ընտրություններում նրանք ստացել են արդեն քաղաքապետարանի թույլտվությունը հանրահավաք կազմակերպելու վերաբերյալ։ Իմ մոտ մեծ տպավորություն է, թե Տարոն Մարկարյանը ավելի կարևոր է իրենց համար, քան Սերժ Սարգսյանը։ Այսքան ռեսուրս իշքան ծախսում են նրանք այս ընտրություններին, դրա կեսի կեսը չեն ծախսել նախագահական ընտրությունների։ Երկրորդը, երեք գիտեք, որ մենք պաշտոնապես մեր քաղաքապետի թեկնածուի անունից, Վահագն Խաչատրյանի անունից հրավիրել ենք հանրապետականի քաղաքապետի թեկնածուին ուղիղ բանավեճի։ Բացի նրանց, որ դա ճիշտ մշակույթ է և թեկնածուները պետք է հանրության առջև ներկայացնեն իրենց մոտեցումները և հանրությանը հնարավորություն ընձեռեն, որպեսզի մարդիկ ճանաչեն և կարողանան ընտրություն կատարել, բացի այդ կարևոր մշակույթից, որ պետք է մեզանում ամրապնդվին, այդ երկրորդ կարևոր հարցը կա։ Կազմիցս մենք հայտարարել ենք, որ Տարոն Մարգարյանը ունի միջոցներ, որոնք համատեղելի չեն իր անցած աշխատանքային ուղու հետ։ Բացարձակ համատեղելի չեն։ 10 միլիոն դոլարի հասնող կարողությունը պետական պաշտոնյայի պետք է բացատրություններ տալ այդ կարողության ծախման վերաբերյալ։ Նա լռում է, նա չի հանդիպում լրագրողների հետ, նրա խոսքը բնակիչների հետ կտկտուրը, չի պատասխանում նման հարցերին, ինչ են ուզում դրանով ասեն։ Ուզում են ասեն, որ մեր թեկնածուն ոչ մի հարցի չի կարող պատասխանի։ Բայց դեպքում որտեղից այն մեծ կարողությունը, որ ինքը հայտարարագրել է։ Կարծում եմ, և դուք էլ կարծում եմ հետս կհամաձայնեք, որ նա պարզապես վախենում է։ Բարև ձեզ, նա շնորհակալություն բոլորից, որ իսկապես ժամանակ եք տում հանդիպեք մեզ հետ։ Մենք, չէ որ շիման, պարզում այս ընտրությունները իսկապես գործող իշխանության համար շատ կարևոր են։ Ինչի վրա եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել։ Կարծում եմ դուք հետ տեղակեք, որ դրատամիջոցներից էլ, որ մոբիլիզացվել է հանրապետական կուսակցության և իշխանության բոլոր ուժերը։ Նույնիսկ նախագահական ընտրության ժամանակ այսպիսի չէ, վերջին նախագահական ընտրության։ Ուրեմն բոլոր մարդպետներին, իրենց մոտ ընկերներին, լավ ընկերներին, իրենց շակերտավոր եմ ասում դրանց, հանձնարարված է շտաբներ բացել Երևանում։ Մեկը գալիս է Սյունիքի շտաբ է բացում, այնպիսը գալիս է Շիրակի շտաբ է բացում, մեկը Արագածուտնի, և ստեղ շտաբի պետեր են նշանակված մարզպետները։ Հավաքում են իրենց ընկերներին, ծանոթներին, ցուցակ են կազմում։ Կարող են նույնիսկ ձեզ էլ կանչեն։ Եղել է մի այսպիսի արտարոց դեպք, մեր 41 թեկնածուներից մեկին քիչ մնացել գրկել են ցուցակի մեջ, որ հանրապետական կուսակցության համակիրն է։ Այսինքն իրենք մեծ ցանկություն ունեն ամեն գնով վերարտադրվել։ Բայց պարզում է դա այդ բավարար չի։ Երեկվա միջադեպը դրա ապացույցն է։ Ուզում են ցույց տան, որ իրենք լավն են, իրենք կարող են ամեն ինչ անել, բայց մի փաստ կա։ Ինչի մասին ժամանակին Լևոն Տեր-Պետրոսյանն ասեց ավազակապետություն, մեր հասարակության կողմից, չգիտեմ, առանձին մարդկանց կողմից, հրատվության կողմից, շատերի կողմից չընկալվեց, չհասկացվեց։ Դե դուք պետությանը ոնց եք ավազակ ասում։ Բայց ավազակապետություն հասկացողություն կա։ Զուտ դասական քաղաքագիտության տերմինալոգիայի մեջ ընդհանրապես այդպիսի պետություններ կան։ Այդ այն պետությունն է, որտեղ չկա արդարադատություն։
որտեղ չկա ոստիկանություն, որտեղ չկա դատարան, դատախազություն, այլ կա խուժան, որի դե թելադրում խաղի կանոնները։ Հիմա երեք դրա դրսևորումներ ուղղակի են, ինչ որ տեղի ունեցավ։ Ուրեմն սովորական խուժան էր, դա թաղային հեղինակություններ չէր։ Ես նկատում եմ այն մարդկանց, ովքեր որ բակերում կարողանում են իրենց շուրջը 10 հոգու հավաքել, այնտեղ նարդի խաղալ, շախմատ խաղալ, խոսել, որի ասածը գնահատվում է, ինչ որ ռադիոյի տեղեկությունները կամ հեռուստատեսության, եւ այլն եւ այլն։ Սրանք խուժան են։ Եթե տեսեք ոնց են գործում, ոչ թե ինքը գարիս է մենակ հարցերը լուծում, մեր տղայի առջև եկել է, ասել է, որ դու պետք է չտարածես, ես տղան ասել է, բայց դու ինչ իրավունք ունես, ուրեմն ինքը մի հատ խփում է, հետևից 30 հոգի արձակում են։ Սա է ձևը։ Այսինքն իրենք մերակ վախենում են։ Եվ երկրորդը, շատ լավ գիտեմ, որ իրենց պեսկին կանգնած է ոստիկանությունը, առանց ոստիկանության իրենք զրո են, առանց ոստիկանության ուղղակի իրենք բախկոտ են։ Հիմա տեսնանք ոստիկանությունը ոնց է անելու այս մի անգամ։ Իրենց բոլոր տվյալները տրված է, ինֆորմացիան տրված է, ուրեմն մենք չենք վախենում, այդպես է շարունակելու ենք։ Եղել է անօրինականություն, մենք դիմել ենք ոստիկանությանը, մեր ոճը այդպիսին է, հա, քաղաքականության մեջ տենց են անում։ Եթե դուք լավ տղաներ եք, ինձ համար չակերտավոր, դուք այդպես ասած գործ տալու հետ գործ չունեք, ուրեմն գնացեք ձեր կյանքով ապրեք, մենք քաղաքականության մենք զբաղվում, քաղաքականության մեջ այդպես է։ Բայց պարզվում է, իրենք եկել են քաղաքականության մեջ, ուզում են մնան նաև այն դաշտում, բայց քաղաքականության մեջ գործտվող են, այն դաշտում չգիտեմ ինչպես են։ Հիմա թող իրանք մտածեն, ով են իրանք, ինչ որ մեջտեղում կանգնած, չգիտեմ, մի սիմբիոզ է, այնպես է, նոր ձևակերպում երևի դիտանք։ Մի տխուր փաստի առաջ ենք, մենք ականատես ենք եղել, ես նոր լրագրողներին ասեցի, 2008 թվականին, երբ որ մենք դռնեդուռ քարոզարշավ էինք անում, եւ ամեն օր ինքները սոցիոլոգական հետազոտություն էինք անում, լավագույն նաև տվյալներն էինք ստանում, ոչ են ինչ որ ասում է Սուտի Պեկյանը եւ մնացածները։ Ուրեմն մենք շատ լավ գիտենք ինչքան ցանկն է Լևոն Տեր-Պետրոսյանը, մենք շատ լավ գիտենք, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հաղթելու է։ Ուրեմն դրա մասին տեղյակ էր նաև Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, եւ պատահական չէր այն ինչ որ տեղի ունեցավ մարտի 1-ին։ Ուրեմն բայց ինչի մասին է ուզում ես խոսել, երբ որ մենք դռները թակում ենք, հետո տեղեկություններ էինք հավաքում, պարզվում էր, որ 30%-ը չէր բացում դռները։ Այս մի անգամ արդեն մենք մի շաբաթ է դրանով ենք զբաղված, Արաբկիրում, Նորքում, Նորքի Զանգվածում, Հարավարևմտյան թաղամասում, Ավանում, բոլոր տեղերում, Աչափնյակում պարզվում է 40-ից 50% չկա մարդ։ Ինչի մասին, որ մենք խոսում ենք, որ Հայաստանը դատարկում է։ Հիմա սա փաստ է, շատ ցավալի փաստ է, առավելևս ցավալի, որովհետև գնացել են այն մարդիկ, որոնք այսօր մեր կողքին կանգնած կլինի են հաստատ, այն մարդիկ են, ովքեր 2008 թվականին մեր կողքին կանգնած էին։ Բայց դա չի նշանակում, որ մենք մեր պայքարը պետք է չշարունակենք, խոսքը սրա մասին է։ Շատերը հիասթափված են, մի մասը դժգոհում է, ասում է, գիտեք, իսկապես պետք չի բացատրել, ինչ իշխանություն է, բայց դե ընտրության օրը կգանք, բայց չգանք ձեր հանրավակտերի մասնակցելու, իրենց որոշելիքն է։ Ինչ որ ասում էր Արամը, մենք դիմում ենք, մենք գիտենք մեր խնդիրը, ժողովրդին եթե լսում են, կամ կարող եք փոխանցել, իսկապես եկեք այդ օրը չարանենք, եկեք անգանք ընտրության, հնարավորություն կա։ Հիմա ոչ իշխանական ուժերը բոլորը մասնակցում են, ոչ մեկին չեմ ուզում ասել լավ կամ վատ, ինձ համար բոլորը մրցակիցներ են, մեզ համար բոլորը մրցակիցներ են, եւ մենք ուզում ենք իսկապես, որ այդ մրցակիցները կարողանան իրենց արժանի ձայները ստանան, մենք հնարավորություն ունենք հետագայում ընտրություններից հետո ձևավորել մեր ավականին, եւ այդ դեպքում իշխանությունը չի կարող իր քաղաքապետը ընտրել, բայց սա պետք է կարողանանք անել, հակառակ դեպքում իսկապես 40-50-ը կդառնա 60-70%, եւ այդ դեպքում մենք կկործանենք ամբողջ պետությունը։ Քարոզարշավի ժամանակ իշխանության ներկայացուցիչներից մեկը հանդիպան ժամանակ ասեց, որ ինքը զարմացած է, որ Երևանցին վախեցած է, ուրեմն ենքան հեռու են իրականությունից եղել իրանք։ Հիմա երբ որ իրանք դիմում են ժողովրդին, որ եկեք մեր հանդիպանը մասնակցեք, առանց իշխանության օգնության, առանց ադմինիստրատիվ ռեսուրսի մարդ չի կարիս, հիմա ինքը ասում վախեցած է, ինքը այն մարդն է, որ այդ մարդկանց մեջ վախը առաջացրել, որտեղ տենց էր պետք, այն մարդն է, որ ինքը պետք է հանցագործի ձեռքից բռներ, հանցագործին համապատասխան տեղ տաներ, հակառակ դեր ասում, որ դու գնա մարդ ծեցի, որ դու գնա մարդի մեկին սպանի, հիմա այդ մարդը ընկել է այնպիսի մի վիճակում, որ կարիք ունի ժողովրդի ձայնի, բայց ժողովրդի իրան պատասխանում է նույն ձևով, այսինքն ինքը վախեցած է, ինքը չի ուզում Երևան ոչ մի տեղ, եւ սա դառել է հայաստանյան ամենակարևոր եւ ամենատխուր իրականությունը։
Մենք այսպիսի քաղաքացի չենք ուզում ունենալ։ Մեր խնդիրը, մեր առավելությունը, մեր բացառությունը ես նկատում եմ Հայազգային կոնգրեսի կուսակցության համակիրների, մեր 5 տարվա բոլոր ընկերների։ Մեր առավելությունը սա է, որ մենք դա ենք ասել։ Մենք ինքներս չենք վախենում, չենք վախենալու, մենք չենք ուզում, որ մեզից վախենան։ Ես բոլոր տեղերն եմ սա ասում։ Ի վերջո մենք սովորական քաղաքացիներ ենք։ Հնարավորություն ենք ունեցել պաշտոններ ստանալու։ Եվ փորձել ենք այդ պաշտոնները օգտագործել այն գաղափարների համար, որի մասին երազել են տարիներ շարունակ մեր երևի նախնիները, բայց մենք բախտ ենք ունեցել ապրել այնպիսի մի ժամանակաշրջանում, որ կոչվում է անկախ Հայաստան։ Բայց մենք հիմա ստացվում ենք անկախ Հայաստանում ստրուկ ենք։ Ստրուկ ենք, որովհետև կա այսօրվա իշխանությունը։ Ստրուկ է ոստիկանը, ստրուկ է դատախազը, ստրուկ է դատավորը, ես ստրուկ չեմ, դուք ստրուկ չեք, չէ, այդպես չի։ Ի վերջո մի չինացված քաղաքացին է ստրուկ։ Հիմա մենք դրա համար ենք, որպեսզի կարողանանք այս ստրկությունը, հոգեբանությունը ջարդել։ Ինձ ասում են, ինչ կարևոր խնդիր եք լուծելու, եթե ձեզ հաջողվի ընտրություններում հաղթել։ Ես մտածել եմ, հավատացեք, այդ քաղաքային իշխանության բոլոր խնդիրները լուծելի են։ Մի քիչ ուշ, մի քիչ շուտ։ Մետրոյի հարցը վաղը կլուծենք, եթե չէ մյուսը հաստատ կլուծենք։ Կանաչի հարցը վաղը կլուծենք։ Աղբանությունը մեկին կգտնենք հելոք վարդ, որ կգա շատ գեղեցիկ կանի։ Փոքր բիզնեսին կօգնենք։ Բայց մի կարևոր խնդիր կա։ Երևանցի ազատ քաղաքացու խնդիր կա, որը չկա։ Մարդը չի ուզում դրա մասին խոսել, չի ուզում ինքը կռիվ ունենա, չի ուզում ինքը պայքարի հիմար համատիրությունների հետ, որոնք ամեն օր միայն զբաղված են խաբելով, փողաշխատելով։ Մենք թողում ենք, որ այդ համատիրությունը գործի։ Համատիրությունը դարձել է քաղաքական մարմին։ Գործ տվող։ Իմացեք, մեր մասին բոլոր տեղեկությունները դրանք են տալիս։ Մեր մասին ամեն ինչ գիտեն։ Եվ երբ որ պետք անում այդ ինֆորմացիան փոխանցում են ոստիկանությանը։ Հիշում եք, կար այդպես ասում ենք, մեր թաղը մեկը գործակալա, գործ տվողը։ Հիմա այդ գործ տվող այդ համատիրությունն է։ Այդ համատիրության ղեկավարն է, այնտեղ աշխատողն է։ Հələ մտեք դրանց համատիրությունները տեսեք ու նկարներն է փակցված։ Իշխանավորների նկարներն է, իրավունք չունի ինքը։ Բայց դա է, որովհետև ինչի համար է։ Ինքը փող է ստանում նրանցից։ Ինքը բացի նրանից, որ փող է բաժանում այդ ընտրությունների ժամանակ, իր առօրյա աշխատանքի ժամանակ փող է ստանում, կախված նրանից, թե իշխանովա ծառա է։ Հիմա մենք կարող ենք այդ մարդկանց հերացնել։ Մենք կարող ենք իսկապես նոր այնպիսի մի կառույց ձևավորել, որ մեզ ծառայի, կախված է միայն մեզնից։ Հիմա այդ հնարավորությունը մենք չունենք։ Մենք այդ հնարավորությունը հույս ունենք, որ կունենանք ամսի 5-ին։ Ամսի 5-ից հետո կամ ամսի 5-ի օրը։ Այդ հնարավորությունը ստանալու համար նախ եւ առաջ պետք է իսկապես ամսի 5-ը մենք կարողանանք հաղթել։ Մենք ամսի 5-ին մի կարևոր խնդիր ունենք։ Այստեղ բոլոր կանգնածների դեմքով ճանաչում ենք մեկուս մեկու, չկա օտար մարդ, մեկը մի թաղից եկը, մեկը ոչ, ցավում եմ, որ սովորական արաբգիրի այս քաղաքացին, որը չունի քաղաքական որևէ դիրքորոշում, բայց ուզում է Երևանում լավ ապրել։ Նա այստեղ շատ չի, որովհետև ես կուզեի, որ ինքը լսեր։ Մենք այդ ձայնին տեր ենք կանգնելու, որ պետք է տրվի մեզ։ Մենք պետք է կարողանանք տեղամասում իսկապես միջև վերջ կռիվ տալ, որպեսզի իշխող կուսակցությունը իր ձևերով չհաղթի։ Բոլոր ձևերին դիմելու է, բայց վախեցող չկա, կարծում եմ դրա մասին ավելորդ է խոսելը։ Եվ տեսեք, ինչ խնդիր ունենք։ Եթե մենք չկարողացանք այս ընտրությունները իսկապես դարձնել վճռական, մենք թաղվելու ենք շատ ավելի խորը խնդրումների ու ճահիճը արդեն քիչ է, մենք հիմա ճահիճի մեջ ենք։ Կարող ենք մի վիճակի մեջ ընենք, որ չկարողանանք դուրս գանք այլևս։ Այդ մարդիկ հոգնեցրել են, այս իշխանությունը, չգիտեմ, զզվացրել է, բայց դեռևս մեր մեջ չի ջարդել են հաղթանակի ոգին, են ցանկությունները, որ մենք ունենք։ Հիմա մենք դա պարտավոր ենք անել։ Մեզ ասում են, ինչի համար է ձեր այս ընտրությունները քաղաքական ավելի։ Որտեղ առանց դրա չիննում ոչ մի հարցի լուծում։ Եթե Երևանում մենք չենք կարողանում քաղաքական ընտրություն կատարել, ոչ մի հարց չի լուծվում։ Սիրելի հայրենակիցներ, պայիսին 5-ին բոլորս միասին մերը դրա տեղամասեր քվեարկելու համար Հայազգային կոնգրեսի օգտին, ինչը թույլ կտա Այսօր միջև վեր։